մենած մեզիս են միգրացիայի հարցը։ Այսօր Նինոց Մինդայի Գամգեոբայում անցկացվեց առաջին հանդիպումը Նինոց Մինդայի վարչական միավորների Գամգեոբայի ներկայացուցիչների հետ։ Այն անցկացրեց վարչության պետ Գագիկ Կարսլյանը։ Հանդիպման ընթացքում Գամգեբելին ներկայացրեց նրանց պարտականությունների մասին։ Դուք իրավունք ունիք տալու տեղեկան անասունների վաճառքի վերաբերյալ եւ արդարդրության վերաբերյալ արդադրությունը կոնկրետ նշանակի որ խոսքի այս արդադրանքը արդադրվում է Նինոց Մինդայի շրջանի կամ մունիցիպալիտետի այսի գյուղում ադուկ առաջարկություն դեպուտատի կողմից որոնով ես հանձն արել երկխաղացության եւ բնակության վայրում իրավունքը հաստատելու հաստատարտել եթե կարգի խնդրեմ ունին իրեն կուկան դիմում կներկայացնեն կամ քաղաքացիություն ընդունելու վերաստանի կամ բնակության իրավունք ստանալու։ Առաջ երկին վերջապես ասենք Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Գամգեոբայում հնարավորություն ընձեռվեց, որպեսզի լիարժեք ձևավորվեր կառուցվածքը ստրուկտուրան իր աշխատակիցներով հանդերձ, ինչպես ասենք ծառայություններում, այնպես էլ ներկայացուցիչներով եւ մասնագետներով։ Դեր համաները դեր գրված զտրված էր, ասենք ընդհանուր հանդիպում էր պետք որոշակի հարցեր քննարկել, որոնք անմիջական վերաբերում իրենց պարտականություններին, իրենց ֆունկցիաներին, ինչ աշխատանքներ պետք է իրականացնեն, ինչ պարտականություններ ունեն բնակության հետ, ինչ կապ պետք է ապահովեն բնակության եւ ասենք Գամգեոբայի հետ եւ այն աշխատանքները, որոնք հիմնականում տեղում գյուղերում պետք է կատարվեն, իրականացվեն, այդ բովանդակություններ հիմնականում կլինեն։ Առանց պետք է նշեմ, որ մինչև 2013 թվականին գործող ներկայացուցիչները եւ ասենք գյուղապետը լիազոր ներկայացուցիչները, ասել դարձել են ներկայացուցիչներ, փոփոխություններ շատ քիչ են, բայց որոշակի լրացումներ կան։ Հիմնական հարցը վերաբերվում է ասենք բնակության քանակին, բնակցության շարժին, ցննության ավան վեգայականների արկայությանը կամ այդ փաստի վիճակագրական տվյալների տիրապետմանը, գյուղատնտեսյան բնակավարում, անասնագլխականավի խոշոր և մաներ եղջերավորներին, վարվող հողերի քանակությանը, վարելահողերի և ասենք այն կուլտուրաների ցանկատարածությունների արկայությունը, որ ասենք այդ տարբեր տարածքային միավորներում գոյություն ունի։ Բացի դրանից սոցիալական վիճակը, առողջապահական վիճակը, պրոբլեմներ գյուղի հետ կապված, որոնք ասենք ճանապարհների հետ, խմելու ջրի հետ, վարելիքի հետ, այս բնույթի հարցերը, որոնք հիմնականում պետք է ասենք ունենան իրենք, այդ վիճակագրական տվյալները պետք է այդ հարցերը, պրոբլեմները հասնեն մինչև Գամգեոբայ, որոնք պետք է կարգավորեն մեր հնարավորության մեր ուժերի սահմաններից դուրս։ Տարբերությունը հիմնականում շեշտը դրված է, ասենք, քանի որ Վրաստանը ստորագրել է Եվրոմիության հետ պայմանագիրը, այնտեղ մեկ կետ կա ավելացված, հիմնականում դա ապրանքի ծագումնաբանության վերաբերյալ տեղեկանքի տալն է եւ հանրային ռեստրիցիա պահանջում է սեփողի սեփականության իրավունքի հաստատումը ոչ միայն քաղաքացու եւ ասենք անաձեռնելիցի կողմից, որ կատարում է կադաստրային գծագիր, այլ արդեն տեղական հիմնակարարման օրգանների արկայության փաստ այդտեղ ևս պահանջում է, որպեսզի հաստատվի իրական հողակատարի սեփականությունը, որ ասենք կոմունալի հողակատարների շարժ չլինի։ Ծագումնաբանության հետ ապրանքի ուզում եմ ասեմ, որ նրանք կարող են տեղեկանք տալ, որ իրականում այդ արդադրանքը արդադրվել է կոնկրետ Նինոց Մինդայի մունիցիպալիտետ կամ ասենք փոգավ կամ ասենք գանձավ կամ ասենք կոնդուրա Ջիգրաշեն քաղաքում եւ այլն, սա իր հիմնական հասկանալի է։ Ինչպես նշեց Մասիս Աղայանը, չնայած եւ նրանք այս աշխատանքում ունեն բավականին փորձ եւ ծանոթ են տվյալ գյուղերում առնչվող հիմնախնդիրներին, բայց այնուամենայնիվ կային թերություններ։ Իսկ այս նոր օրենքի հետ ծանոթանալուց հետո նրանք արդեն քաջատեղյակ են իրանց վերաբերվող պարտականությունների մասին։ Աշխատանքն է նույն պրոբլեմներն են, նույն հարցերն են, որոնք կախված են գյուղի գյուղի բնակության հետ։ Պարզապես մերկու տեղեկանքի ձևով ավելացել ենց առաջին ենց արդադրանքի ծագումնաբանության վերաբերյալ տեղեկանքը, որն որ դուք թույլ ունիք տալու, իսկ մեր ընդհանուր Գամգեոբայի հիմունքների մեջ գրանցած է ձեր պարտականությունների լրիվ շարանը։ Առաջինը ինֆորմացիա միգրացիայի վերաբերյալ,
թվականագի վերաբերյալ, ցանոթների վերաբերյալ, մահվան վերաբերյալ, պրոբլեմների վերաբերյալ, որոնք կան գյուղում ջուր, վարելիք, առողջապահություն, սոցիալական հարցերի հետ կապված, հիմնականում էս է։ Մահը, ցանոթը, այդ կարգի վիճակագրական տվյալներ, ներողություն, ես նորեն հերթալով գյուղատնտեսության բնակավար, ասենք դուք պետք է ունենաք նաև ինֆորմացիա, ինչ կան, ասենք բարեկադարվել ձեր տարածքային միավորման մեջ, ինչ կան քարտոլը ծառայ, ինչ կան գարի, ինչ կան ծորեք, այդ վիճակագրական հիմնական ֆոնդերը կարգավիճակի վերաբերյալ Ձեր Թայիկ Մեգոյանին կողնեստեի կոնտակտեիք ձեր, ասենք, տարածքային միավորումներում եղած այդ շենքերը, որոնց կադաստրի գերձագրերը պետք է պատրաստենք, պետք է անենք մունիցիպալիտետի բալանսի վրա։ Մենք հաջողեցինք ստացանք Անձայի հողը գերանցեցինք 150 քառակուսի մետր ամբուլատորիայի տարածքը, մենք գերանցեցինք ստադիոնում եւ մունիցիպալ բալանսին, ակին թղթաբանությունը շատ է, բայց ամեն դեպքում մոտ 3-4 ամիս կրնամսյով մենք ազատված էինք, չէինք աշխատում, այսօր առաջի հանդիպումներ, Կանգեբելին նախ մեզ ծանոթացրեց մեր հետագա աշխատանքների հետ, թե ինչ կրնանք մենք են, ինչ իրավունք ունենալու և ինչ պարտականություն ենք կրելու, այդ կան բանը։ Ես որպես փորձ ունեցող մարդու 80-90% էին ծանոթ էր, այնտեղ 2-3 պունկտեր կան ավելացել են, Կանգեբելին ծանոթացրեց, արդեն կաշտի եկել ենք։ Գամգեբելի ներկայացուցիչը հանդիսանում է տեղական ինքնակառավարության հանրային ծառայող, որը հիմնվելով հանրային ծառայության մասին օրենքի վրա նշանակում եւ ազատում է Գամգեբելին։ Գամգեբելի ներկայացուցիչը իր ծառայողական պարտականությունները ի կատարեացում մունիցիպալիտետի վարչական միավորի ներքո։ Գամգեոբայի յուրաքանչյուր վարչական միավորի ներկայացուցիչ հաշվետու է վարչության պետին։ Նրանց պարտականության մասն է կազմում ապահովել հանրության կապը Գամգեոբայի, Սակրեբուլոյի եւ այլ վարչական միավորների հետ եւ այլ պարտական ինչպես նաև Գամգեոբայի ներկայացուցիչը ունի բլանկ շտամպ կնիք, որի վրա անդրադարձված պետք է լինի վարչական միավորի անվանումը։ Եթե տեղ էր տալ է, ես ինչ գիտեմ, ես անինամ, խնդրեք այս կան ժամանակով, այս ինչ տեղ է։